Հայերենը ուղղակի դովանդակություն է։ Նույնա ինչ-որ ֆրանսայինը, նույնա ինչ-որ ֆրանսայինը թարգմանած ընդամենը, որ հատրուկը պահանջում է իր դեօկուպացիան Ադրբեջանից եւ այլ ընտրանք չի տեսնում Ադրբեջանի տարածքում մնալու, որովհետեւ պատմական դիզակ է, որովհետեւ երբեւե չի եղել հազարամյակների ընթացքում Բեջանցիների Հետո 1900-ականի սկզբներից արդեն հաստատվել է տեղակայված է եղել հենց Հադրութում, հենց Հադրութ քաղաքում, ու մենք հազարավոր իրենց այնտեղ ծառայողների կոմենտներ են կարդացել հայերի մասին, հադրութների մասին, իրենց ծառայության մասին, մի խոսքով ովքեր ոչ ռուսները պիտի շատ լավ իմանան, գիտակցեն, գիտեն, որ Հադրութը դա Արցախ է, Հադրութը դա հայինն է ու վերջ։ Այսինքն երկրորդ խոսք դնել չի կարող, ու եթե մենք կա այդպիսի տեսակետ, որ կարող ենք աղդամ տալ, հա, որը իբր օկուպացված է, ուրեմն նաև օկուպացված է Հադրութը, ուրեմն ինչի չփոխանակել գոնե, հա, գոնե փոխանակել Հադրութի հետ։ Կասեք ձեր ազգանունը։ Արփի Վանյան։ Դուք Հադրութի եք։ Այո։ Դուք… Ես մինչև 8-րդ դասարանը սովորել եմ Հադրութում, իմ մանկությունը գիտակցական կյանք անցել է, այսպես ասած, Հադրութում, այնպես որ Հադրութը ինձ համար շատ հարազատ է։ Աննախադեպ։ Ինչ եք պատրաստվում անել այստեղից հետո, գնալու ամերիկյան դեսպանատ հետո։ Հետո այդ արձագանքներից կփոփենք մեր հետագա անելիքները, տրամադրված ենք նաև արդ գործնախարարի հետ հանդիպելու, որովհետև կարծես թե հիմա մարտադաշտը նաև իրենցն է, բայց իրենք հատորեն լուր են այս օրերին։ Մի ձևով պիտի հասկանալ, եթե պատերազմի պայմաններում չկարողացանք Հադրութը պահել, ուրեմն պետք է դիվանագիտ օրեն։ Իսկ ինչ ասեց Ֆրանսիայի դեսպանը, մենք մի քիչ ուշացան գներեք։ Ֆրանսիայի դեսպանը ինչ ասաց, ձեզ բավարարեց արդյոք իր պատասխանը թե ոչ։ Համենայն դեպս շատ բարյացակամ էր, ասեց, որ իրենք չեն ստորագրել այդ դիտակ, որ իրենք ևս մեզ նման անակնկալի են եկել, ասեց, ոչ մի հատուկ երաշխիքներ իրոք չտվեց, բայց ասեց, որ իրենց դռները մեզ համար բաց են, որ իրենք Մակրոնը ինչ-որ թե այսօր ասեց կհանդիպի այս ներկայացուցիչների հետ, մի խոսքով կքննարկի եւ այլ եւ այլ, իդեպ մեզ հետ են վերցավը հասկանում են։ Ձեզ բավարարեց պատասխանը դեսպանի համար։ Ես պահի դրությամբ, այո, բայց մենք հասկանում ենք իհարկե, որ նա միանգամից չի կարող ինչ-որ որոշում ներկայացնել, նա ընդգծեց, որ Մակրոնը այսօր Հայաստանի ներկայացուցիչի հետ է հանդիպելու եւ ինչ-ինչ ակնկալիքներ ունենք նաեւ այդ հանդիպումից։ Ինչ ասացին, դուրս են գալիս, ընդունեն։ Այո, խոստացան, որ հիմա դուրս կգան։ Նամակ եք փոխանցում, թե ուզում եք նաեւ ներս մտնել հանդիպել։ Եթե ընդունեն Ռուսաստանը, կարծիքով պիտի որ պրոբլեմ չունեն այդ առումով, եթե ընդունեն շատ լավ, եթե չէ, ապա նամակը որ հաստատ կհանձնենք։ Շնորհակալություն։ Հատ երեկություն դուրս են գալու, թե չի մարում։ Դեսպանն է գալու, թե ուղղակի գալու են նամակը վերցնել։ Ասեց հիմա ասենք։ Мне необходимо
забрать все документы, которые предназначены для руководства. Кто не хочет с кадрутцами встретиться? Я говорить. А мы рассчитывали на Россию. Я не дам. Очень сильно рассчитывали. Тем более, что Россия посредник и вот ведет себя таким образом. Я передам документы руководству и ваши просьбы. Вы представитесь? Можно представиться? Ce comentarii? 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 Ce comentarii?